Կուզենամ կառուցեմ, կուզենամ քանդեմ, կուզենամ խաղամ, կուզենամ կպարեմ, կուզենամ երկեմ, ինչ կուզենամ կանեմ։ Ոնց որ թե պետությանը շատ մտքեր դուր չեկան։ Կոռուպցիոն վտանգում էր։ Ինչ հույսեր ունեիք։ Բացի երեխաներից ձեր երեք կանեք ինչ կարևոր բան են ձեզ տվել։ Ում գաղափարն է սա այս առաքելը։ Գաղափարը ինքը հղիացավ 20 թվի նոյեմբերին։ Բաղուցենք խոսացել այդպես մի հատ թեմայով սցենարի ղեկավարը Գևորգ Նաուտունյան բնեի։ Ինքը սկզբից մի քիչ ավելի մեղմ էր, հիմա ինքը մի քիչ ժոստքի է դառել շատ։ Ինքը կապ ունի պատերազմի հետ, պատերազմ, նախապատերազմ, դա էլ կա։ Ինքը բան գծող ներկացում, ինքը բանի շարքից է, խաթաբալադա մի հատ բա։ Դրանց այդ կատեգորիայի ներկացումն է իր բանը։ Իդեա տեսնենք։ Ոնց եք դուք։ Չգիտեմ, լավ եմ երևի։ Ոնց եք սկսել տարին։ Դեռ չեմ սկսել։ Չէ։ Չէ, հսա պրեմիերան կլինի, նոր տարին կսկսվի։ Ընդհանրապես ձեր իդեալական օրը ինչպիսին նա, ասենք կուզեք այդպիսին լիներ։ Շատ քնի, ինչքան շատ ենքան լավ։ Քիչ եք քնում։ Չենտակ առակը, էլի քնում եմ, բայց միևնույնը չի երիկում։ Ինչն է խնդիրը, պակաս ունեք քնի։ Ոչ մի բան, ուղղակի, չէ, ինձ մոտ մի քիչ այդ գիշերցերեքն է շեղված, իմ ժամը գիշեր, իմ այսքան իմ օրը գիշերն է, աշխատել ավելի հեշտ է, իսկ ցերեկը փորձում հնարավորինս քնեմ։ Մի քիչ ուզում եմ սենց որպեսի ավելի պատկերը ընդհանուր լինի, մի քիչ մանկությունից գանք դեպի այս մեր օրեր, հա։ Ինձ հետաքրքիր է մանկությունից առ այսօր ինչ մի հատ հատկություն կա, որ ձևավորել եք ինքներդ ձեր մեջ, աշխատել եք դրա վրա ու ուրախ եք դրա համար։ Ինչ կարող եմ ինձ սենց բան հնչի, բայց հայրիկիցս եկած, սիրում եմ քաղաքը շատ ու այդ ցերը թույլ չի տալիս, որպեսզի ես բացակայեմ իմ քաղաքից, այսինքն որպեսզի գոնե մտքով անցկացնեմ, որ կարելի է գնալ ինչ-որ մի ուրիշ տեղ, անկախ նայած ուր, ու քեզ լինի ավելի լավ, որտեղ ավելի լավ քան այստեղ ոչ մի տեղ չի լինի։ Չնայած այդ առումով բնականաբար ավելի հանգիստ եմ խոսում, որովհետև ուր էլ որ փորձեի գնալ, ամենտեղ էլ աշխատանքով ապահովված կլինեի, եթե մասնագիտական, այսինքն տեկուս Ռուսաստան, որ անգամ լեզվի ընդհանրապես որևիցե պրոբլեմ չունեմ, հանգիստ կարող է աշխատել, եթե վերցին Միացյալ Նահանգներ այն թվերին խոսքը, երբ որ կարելի էր գնալ, դեռ այդքան սենց շատ չէր գնալ գալը, ամենտեղ էլ յուրաքանչյուր հեռուստաընկերություն եւ այլն, բայց գնալ, զբոսնել, չգիտեմ ինչ-որ բաներ տեսնել, որը մեզ մոտ չկա, իսկ այնտեղ կա, շատ հետաքրքիր, նույնի Եվրոպայի մասին, բայց երբեք մտքովս չեմ հասկացել, որ մնամ։ Դա մար դա է, այստեղ աշխատելն է, օրը դրանով լսնելն է, քո ընկերներով, քո երեխաներով, ինչ կարող դրանից ավելի լավ բան լինի։ Համարա միշտ հայրիկի մասին եք խոսում շատ, իր ինչ-որ բաներ սովորեցնելու, մայրիկին շատ շուտ եք կորցրել, մանուկ հասակում եք կորցրել։ Հա, դրա համար բնականաբար հայրիկի հետ կապը, մայրիկը դա քնքշություն է, ասենք հիշողության մեջ, հարազատություն, քնքշություն, սեր։ Ինչ ազդեցություն է ունենում երեխայի վրա առանց մոր մեծանալը։ Դուք ոնց եք զգացել ձեզ վրա դա։ Ավելի վաղ հասակում բնականաբար քնքշությամբ, պակաս հենց մայրական քնքշությամբ, որտեղ չէի ասի, որ հայրիկը սարդ մարդ է եղել, չէ ինքներ շատ նուրբ վերաբերվել, դա է, իսկ նենց ես կարծում եմ, որ եթե հարաբերությունները ծնողներից մեկի հետ մյուսի բացակայության դեպքում, երբ որ
մտերմիկ են լինում, այդ որոշակյորեն կոմպենսացնել չի կարող, բայց ավելի մեղմում է այն պահանջը, որը կարող է քո մեջ լինի։ Ինչ որ իսկ հայրիկի հետ որովհետև ինչ որ ձևավորվում է միջով կամ հայրիկի շնորհիվ աղել, դու շատ երկար ժամանակ հենց երկուսով ենք եղել, ամեն ինչ արվել է նրա համար, որ ասենք այդ պակասը ես անընդհատ չզգամ, ինքը կա երևի ներքուստ, բայց բան ամեն ինչ փորձենք ընկերանալ ու ապրել։ Միշտ ասում եք, որ ինքը շատ բան է ձեզ սովորեցրել, հիմա էլ դրա մասին եք խոսում, բայց ասում եք մի կարևոր բան, որ սովորեցրել է, դա տղամարդ լինելն է։ Դա շատ կարևոր է։ Ինչ է տղամարդ լինելը։ Ես չգիտեմ, այսօր ցավոք սրտի այդ հասկացողությունը մի քիչ մի տեսակ ուրիշ է դառել, ինքը ուրիշ բաներն է համարվում։ Ինձ համար խոսքի տեր լինելն է, ինձ համար անիմաստ չխոսելն է, ընկերներդ են, ընկերություն անելը, վերաբերմունքը կնոջը ընդհանրապես կանանց, բալիկներին մի ուրիշ աշխարհը, հրաշք։ Ու չգիտեմ, ներքին ուժն է, որ պետք է գամարտություն, որ պետք է հավատան դրան, դա կամ կա կամ չկա, այսինքն դա անես չի, որ հետո կարող ես դաստիարակել։ Այդ բաներն է, որ պապայից եկել է, որ դու ինքդ կարողանաս քո խոսքին տեր կանգնել, դու ինքդ կարողանաս որպես տղամարդ քո պարտականություններին տեր կանգնես, ու մի խոսքով, անենց հիմա հասկանում եմ ինչ է, բայց սենց ամբողջովին բացատրել շատ դժվար է, մոտավորապես բավականին հետաքրքիր ու մանրամասն բացատրել փորձեցի։ Հիշում եք վերջին զրույցը ձեր հոր հետ։ Ում հետ։ Հոր հետ։ Այո, իհարկե, արդեն բավականին ծանր էր, մենք խոսել ենք, ասեց, որ երեխաների կողքին եղել միշտ, փորձի բալիկներին տասեր ինչ որ ես եմ քեզ տվել, անգամ ավելին, ու են ճանապարհը, որ ընտրել ես, փորձի հավատարիմ լինես քո ընտրածին, դա շատ ճիշտ ասեց, բարդա լինելու, պրոբլեմներ ես ունենալու, ոչ միշտ քեզ ճիշտ են հասկանալու, այդ ամեն ինչին դու պետքա պատրաստես, ու փորձի դրան չպատասխանես, դու արա քո գործը, դու ապրի քո կյանքը, ինչ ուզում են խոսեն, ոնց ուզում են քեզ շեղեն, դու քո նտար առաջ, բեր հասցրա իրա նպատակին, մի օր Աստված դեմդ կբերի։ Ու այդպես ա։ Փորձում եմ այդպես լինի, փորձում, դժվար ա, այնքան բան ա կատարվում կյանքի ընթացքում, հազարավոր կամ հարյուրավոր մեղադրանքներ ես քո հասցեին կարծում, անընդհատ ինչ-որ բաների մեջ են փորձում մեղադրել, որ այդ դու ընդհանրապես որևիցե կապ չունես, ու ես ցավում եմ նրա համար, որ այդ ամեն ինչ մեզ մոտ, հիմա մի քիչ սենց ուրոտ բան ա իր մեջ պարունակում էլի, ու մարդկանց հավատը կամ ամենաափսոսը դա է, կորցրել են հավատը, հույսը ընդնրան, որ դու կարող ես աշխատես ու քո աշխատանքով լավ ապրես, անպայման չի դու ինչ-որ մեկի կախում ունենաս, անպայման չես, անպայման են, իսկ մեզ մոտ տես չի, մեզ մոտ հիմա նախ սկսեցին այդ մտավորական պրասլոյկան, որ ես տենց առանձնապես բան չեմ անում, բայց իրանց սկսեցին իջացնել, հավասարացնել, պլինտուցել, հա, արժե զրկել 100%-անոց, բայց դու միևնույնն է պետք է մնաս ընդեղ, որտեղ որ դու կաս ու անես այն, ինչը դու պարտավոր ես անել ու անում ես սիրով, դրա համար այդ մեղադրանքների հետևից եթե գնաս, փորձես ծերը գտնել, պատասխանել ես, անել են անել, կյանքդ լրիվ ուրիշ կողմ կգնա, ու դու ներքուստ կսկսես մեջդ բան կմտնի, զայրույթ կմտնի, կչարանաս, հա,
Ոչ թե ես անկեղծ եմ ասում, ոչ թե ես թքած ունեմ որևէ հասարակական կարծիքի վրա, չէ, բնականաբար դա հնարավոր չէ, մանավանդ մեր երկրում, բայց այսինքն դրան էլ հետևել, փորձել դրան լինել, համապատասխանել չեմ ուզում։ Երեք կին եմ ունեցել, հա, երեք կին եմ ունեցել, երեք բալիկ ունեմ, հա, երեք բալիկ ունեմ, ես եմ անում, են եմ անում, լավ եմ անում, ու մի օր ինչ-որ մեկը հարցրեց, ասեց, իսկ չես վախենում հանգած օրերից մի օր ինչ-որ միտեղ քեզ տեսնեն, ինչ-որ մի կնոջ հետ սկսեն նկարներ դնել, ես անել, ասի, չէ, ասի, ինձ համար վախենալու, կներես է տղամարդ ու հետ տեսնեն, կնոջ հետ ասին թակարակ, ես անգամ բակատպեն, հեր ճանդապ թե չեն տպեն, ինձ ինչ, արդը ինչ ես հերախոսով, խաղով ինչի կլավածիս չես լսում։ Լսում եմ շատ։ Ավելովա հիմա լսեց, հիսա ամսի 16-ից 8000 թի տասնոր լսեց, տոմսեր ետ կանա, ոգել եմ այդ ետ կանա, որ պետք կնի գրպանս, չէ, որ պետք կնի գրպանս այդ էտիկետ կան, կարան տամ էլի դնես տեղը։ Հա, որ հանձն ես շիշը։ Ինչ եք կարծում, դուք նույնպիսի լավ հայր եք, ինչպիսին, որ ձեր հայրն է եղել ձեզ համար։ Չգիտեմ, այդ հարցին երևի տղաներս ու աղջիկս ավելի լավ պատասխանեին, բայց պրինցիպես կարծում եմ ես լավ հայր եմ, սենց ասեմ, լավ, ինձ դուր ա կարելի լավ հայր լինել, փորձում եմ նրանց անել, որ դա ստացվի։ Երևի, եթե այդքան իրանց կապը շատ մեծ ա, ունենք շատ ավ ընկերներ ենք տղաներից հետ, ու շատ օրինակելի հայր ու դստրիկ ենք Լիլիթի հետ, ուրեմն ստացվում է ինչ-որ մի բան։ Միշտ ասում եք, որ հեքիաթի մեջ եք մեծացել, այսինքն ձեր հայրը կարողացել ա ձեզ համար ապահովի այդ հեքիաթը փոքր տարիքում, ու ասում եք, որ միշտ ձգտել եք դուք էլ այդ հեքիաթը ապահովեք ձեր երեխաներին, ինձ հետաքրքիր է տարբեր տներում ապրելով ոնց եք կարողանում այդ կապը պահեիք, այդ հեքիաթը ապահովեիք, որ իրանց մոտ ինչ-որ բացակայության բան չառաջանար։ Ես ունեմ լիքը շատ ավ ընկերներ, ունենք ապրում ենք տարբեր քաղաքներում, աշխարհի, բայց դա որևէ կերպ չի խոչընդոտում, որ մենք լինենք ամենամտերիմ ընկերները, ու մենք միասին մեծացել ենք Բաքուում կամ դպրոցում եմ սովորել, ուղղակի ինձ համար հեքիաթ ստեղծել է իմ ժամանակներում եղել ավելի հետաքրքիր, ավելի հեշտ, որովհետև այն ժամանակ կար դպրոցը, կար իմ դասարանն, իմ դասընկերները, որոնց ես շատ եմ սիրում, շատ եմ հարգում, մինչև հիմա մենք հավաքվում ենք, ընկերություն ենք անում։ Իսկ ես վստահ չեմ, որ իմ երեխաներից կամ որևէ ուրիշ երեխաների եթե հարցնես, նու գոնե մեծամասնությունը կարողանան իրենց ամբողջ դասարանի ցուցակը գոնե ներկայացնել կամ ուսուցիչներին կամ ընդհանրապես ոդարգտում իրենց դպրոցը, այդ առումով իհարկե դա էլ էր ավելի հեշտացնում հեքիաթ ստեղծելը, նույնը ինստիտուտը, ու նույնը ինձ համար ամենահարազատ վայրը, ամենա, որ կա, այդ հիմա մենք սեղ նստած ենք, այդ կամերային թատրոնն ա իր ամեն ինչը, որովհետև ստեղ ամեն մի միլիմետրը ինձ ծանոթային ա, որովհետև իմ ընկերների հետ միասին ես եմ կառուցել, քիչ մարդ կա այս քաղաքում, որ այսօր գլուխ կգովա, որ ինքը իր քաղաքում թատրոն ա կառուցել, չի հիմնել միայն ու չի խաղացել, այլ հենց կարոցել, դա շատ կարևոր է, ու դրա համար ինքը մեր տանպես է։ Ու էլի այդ հեքիաթի մեջ ա ձեր։ Իհարկե, դա հեքիաթի մեջ է, այսինքն այն բան չէ, կարոցել տուն, տնկել ծառ, չգիտեմ, ես են տենց բաներ, այդ բաները կատարվել արդեն։ Բացի երեխաներից ձեր երեք կանեք ինչ կարևոր բան են ձեզ տվել արժեքավոր, յուրաքանչյուրը։ Ամեն ինչ, տվել են սեր, տվել են երջանկություն։ Չկա ինչ-որ առանձնահատուկ բաներ, որ յուրաքանչյուրից ստացել եք։ Չի կարա սերը լինի առանձնահատուկ ու չէ առանձնահատուկ, սերը սերը, ինքը կամ կա, կամ ինքը չկա, իրանց պարագայում բնականաբար կար, նույնց եմ ասում, այդ քնքշություն, այդ երջանկության պահերը, ու դրա համար ես
իրեն շնորհակալ եմ ու միշտ շնորհակալ կլինեմ մինչև կյանքիս վերջ։ Բայց երեխան եմ։ Ձեր գործունեությանը, որ հետևում ես, տպավորություն է ստեղծվում, որ միշտ փորձում եք ինչ-որ օգտակար բան անել, ինչ-որ բան, որը կրթում է, սովորեցնում է, ցույց է տալիս լավը որնա, վատը որնա։ Ձեր կարծիքով ձեր նախագծերից ամենաօգտակարը որն է եղել մեր հասարակության համար։ Այբենարանն է, իհարկե, մեր Այբենարանը նախագիծը ամենակարևորն է, որ արել եմ։ Եթե առաջ ես մտածում էի, որ դա կարող է լինի և խաթաբալադան, և միակուլ բան, հետո արի պես, որ պարզվեց, էն ինչ որ ես որ կատարում ամեր երկրում, պարզվեց, որ իրանք մինչև վերջ իրենց նպատակին չեն հասել, որովհետև եթե մենք հաշվենք այն քանակ այդ ներկայացումները, որքան որ իրենք խաղացվել են, այն քանակի հանդիսատեսը, որ տեսել և ոգևորված ծափատվել վառվռուն աչքերով, այն ինչ որ հետո կատարվեց ու շարունակում է կատարվել, ստացվում է, որ չգիտեմ, իսկ Այբենարանը հասել է իր նպատակին, Այբենարանը հասել է, որովհետև լինելով տարբեր երկրներում, տարբեր քաղաքներում, երբ որ քեզ են մոտենում 20 տարեկանը անց աղջիկներ կամ տղաներ ու շնորհակալություն են հայտնում, որ իրենք հայերեն խոսում են, որովհետև փոքրուց նայել են Այբենարանը, դրան ծավալի երջանիկ պահ չի կարող լինել։ Դամար երևի թե Այբենարանն է։ Ես էքսպերիմենտալ այն պիրիոդին, որ բոլորը տանն էին, փորձեցի բալիկների համար հեքիաթ պատմել, որ բնիշում մի բան հետաքրքիր լինի։ Ու ունեց հավեսով նայում էին, որտեպ նու ես ասում են բանից ինչ ռեակցիա որ գալիս էր։ Հետո մի էքսպերիմենտ էլ փորձեցինք անենք մեր բալիկների համար, ինձ ծում էր, որ այդքան էլ բան չի աշխատի, բայց արևուտես դա սիմֆոնիկ հեքիաթներն են, սիմֆոնիկ նվագախմբի հետ։ Այն ինչ որ մեր դահլիճում կատարվեց, այդ դա էր անսպասելի, որ երեխաները մեզ մոտ այսօր պատրաստ են լսել դասական երաժշտություն, լսել հեքիաթ, հետո Շիլկունջիկը եղավ, Մարդուկ, չէ, ինչ ջարդուկ։ Մարդուկ ջարդուկ, չտեսման։ Հրա դա լավ է, իսկ երբ որ ես Մոյ Դադրի անունը հայերեն իմացա, ուզում էի թեքյատ անել, էլի սիմֆոնիկ է, բայց մենակ կանվան համար հիմա տարօրինակ չգիտեմ, չեմ էլ հիշել դինային։ Չոպիկ երևի։ Չէ, չէ, ինչ որ մաքրիր բան, ինչ որ էպիթափեի պես մի բան էր ստացում, բայց չգիտեմ, դեռ այդ մի թարգմանություն եմ գտել, կարող է հետո թարգմանություն։ Տպավորությունը, որ ինչ որ անում եք, ինչ որ պիտի աներ պետություն, ոչ թե ինչ որ անում եք պիտի աներ պետությունը, սխալ եմ ասում մի քիչ, ավելի շատ, որ նայում եմ ձեր պրոյեկտները, ինչ որ մտածում եմ, որ պետական ինչ որ ֆունկցիա ոնց որ դա լինի, որ վերցրել եք ձեզ վրա, ես հասկանում եմ, որ դա բարձր քաղաքացիական պատասխանատվություն ունեցող անձը կարող է միայն այդպիսի բան վերցնել իր վրա ու անել, կրթել արտերկրում երեխաներին, մտածել հեքիաթի մասին, սիմֆոնիկ երաժշտության մասին և այլն, հետաքրքիր է, ինչի համար եք անում, չեք վստահում պետությանը, չեք մտածում, որ ինքը կարող է այդքանը անել, թե պարզապես ուզում եք օգնել պետությանը։ Չգիտեմ, ես անում եմ այն, ինչ որ ուզում եմ անել, մի ժամանակ հաճախ ասում էի պետությանը, եկեք միասին անենք, այսինքն լավ բան եմ մտածել, եկեք միասին անենք։ Շատ մարդ կա, որ այդպես անում է, ու պետությունը երբ որ հրաժարվում է, իրենք էլ իրանց ցանկությունից են հրաժարվում, որ դե չեն ուզում, չի ստացվի։ Ինձ մոտ դրա հակառակն է, չի ուզում պետությունը, ես անում եմ։ Հիմա ես ավելի նեղացած եմ, նեղված եմ, որովհետև մոտավորապես ես իմ գործընկերներ են, մարդիկ, որոնք որ ուզում են երեխաների համար աշխատել, ինչ-որ բան ստեղծեն, ախրի մակասեմ, ես չգիտեմ, ոնց դա կհասկացվի։ Դուք հանգիստ ասեք հրանցան։ Ինձ երկեցին 14,000 երեխաների ուշադրությունից, որոնք կարող են ծնվել։ Այսինքն։ Մեր զոհերի թվով ելնելով, այդ երեխաներին մենք չենք ունենա, ու այդ երեխաները կզրկվեն
ես իրանց ուշադրությունից, իսկ իրանք իմ հեքիաթներից կամ որևէ ներկայացումից։ Երբ որ դրա մասին սկսում ես մտածել, կարելի է խենթանալ։ Իսկ պետության օգնությունը քիչ-քիչ ես եկայն բանեմ, որ ցավոք սրտի, ցավում են դրա համար, որքան հեռու լինես պետությունից, այնքան քեզ մոտ ամեն ինչ ավելի լավ է ստացվում։ Նախ հիմնականում չկարող ուժերը, ու խոսքը ոչ միայն հիմիկվա մասին է, առաջ էլ է դա։ Ուղղակի գոնե առաջ ինչ-որ մարդիկ, ինչ-որ փորձ ունեին, ինչ-որ քաղաքային դաստիարակություն էին անցել, ու մեկ-մեկ էլ խոսում էր իր աչքերի մեջ կրակ կար, դու հասկանում էր, որ դու լսել ես ու դու էլ էիր փորձում լսել ու ինչ-որ բան ստացում էր։ Հիմա դա բացարձակապես բացակայում է, չկա, անիմաստ է, ինձ ու տեղը, հենա ավելովա ես ինքս կանեմ, որովհետև մի հատ էլ շատ ցավոտ բան կա մեզ մոտ, որը նույնպես 30 տարվա մեջ ձևավորվեց, այսինքն եթե դա պետական է, իմը չի, ավելի ապուշ միտք դժվար էր, որ գար մարդու գլուխ, ընդհակառակը, մենք առաջի հերթին ստեղծենք մեր պետությունը, պետականությանը սովորենք, այդ դեպքում ամեն ինչ լավ կլինի, իսկ մենք չէ, պետականը կան են էլի փողը, մեկ է պետականը, այդ մոտեցումը ոչ մի բան չի ստացվում, դու պետք է պետական փողին կամ որևէ աշխատանքին, եթե մոտենաս ընդ ոնց որ դա քոնն է, այդ դեպքում ամեն ինչ կստացվի, իսկ հիմա եկա ասում, դա ամենա ինչին եմ եկել տարիների ընթացքում, ամենավատ բանին, իսկապես ես չեմ ուզում որևիցե կապ ունենամ պետությանին, որևիցե, ու եթե հնարավորությունը ստեղծվի, ես ինքս ինձ համար ստեղծեմ այն դաշտը, որտեղ որ նու գոնե ինչ վերաբերվում է ներկայացում խաղալուն կամ ապագայում այն ծրագրերը, որ ես ունեմ անելուն, կուզենամ ինքը լինի շատ անհատական, որպես էլի պետությանը որևից է կապ չունեն։ Դա այդ պրոյեկտներից մեկը կանազի դպրոցն էր, որը իմ կարծիքով պետության համար պիտի կարևորագույն հարց լիներ, որպեսի պետությունը ունենար նման դպրոց։ Բան է տեսնում, կորուպցիոն վտանգն էր։ Ձեզ այդպես են բացատրել։ Ավականին, մեր քաղաքի ավականին, իստաբացա դեռ ոմանք չէին բարին չլրացած երիտասարդ տղաներով աղջիկներ փորձում են ինձ բացատրել, որ դրա մեջ կոռուպցիոն ռիսկեր կան։ Իսկ բացատրում են ինչ, ոնց է դա հիմնավորում են, ոնց կարա բացատրեն։ Մի մարդ, որը մտածում է, որ կարա մանկական թատրոնի ու դպրոցի մեջ լինի կոռուպցիոն ռիսկ, ինքը չի կարա դա բացատրի ինչի, ինքը լսել է այդ բառակապակցությունը, մոդա է, պետք է ասեն, տարիքով մեծ են, հա դու հին ռեժիմներից ես ստենցում, սկնեն ժամանակ դժվար էր ինձ համար, որտեվ դե ինչ դու մենք ես լավ ենք վերաբերին, ուզ դես ես անում են ես անում կամ հետ ես խաղում են ես խաղում, հեսօր էլ ես հիմա հին եմ, այդ որ ասում եմ։ Բայց այն ժամանակ էլ չստացվեց շատ, ահագին աշխատանք արվեց, բայց մեկա չստացվեց կայացնել։ Դրա համար ես եկա եզրակացության, որ չեմ ուզում այդ կանազը։ Իսկ ինչ արեցիք, հանձնեցիք կանազի դեպքը։ Հա, ես փորձել եմ հիմա ամեն ինչ անեմ, որպես այդ կանազը հանձնեմ։ Իսկ դրա փոխարեն ինչ որ ալտերնատիվ։ Դրա փոխարեն ես ունեմ հող, որի մասին մոռացել էի, որ ես իրան ունեմ։ Դա շատ ծիծաղալի հնչում։ Բայց շատ վաղուց 96 թվին ես ձեռք էի բերել ինչ հողա կտոր մեզ մոտ Երևանում, ոնդեղ կարուցեմ, այդակ էլ նիմը, ուզենամ կարուցեմ, ուզենամ կանդեմ, ուզենամ խաղանք, ուզենամ կպարեմ, ուզենամ կերկեմ, ինչ ուզենամ կանեմ, երեխաներին կբերեմ հետեղ, ճոճանակներ կդնեմ, կճոճվեն, իմնա։ Այդ գաղափարը կա, որ մենք կլինի էլի դպրոց, փոքրիկ թատրոն։ Այո, ու բնականաբար շատ ու շատ մարդկանց համար կարող են համարել, լավագույն դեպքում, որ ես տղին գժվել է, վատագույն դեպքում դա լավ է, ես ինչ ես խոսում, որովհետև առաջի ռեակցիան, որ ում հետ որ խոսում ես, որ ասում ես ուզում եմ սենց բան անեմ, ասում են տներ սարքի ծախի, շատ լավ եկամտաբեր գործ է, ու իրանք երևից է ճիշտ են, կարելի է ինքը հողամասը թույլ է տալիս, որ շատ տներ այդտեղ կառուցվի,
ու իրենք վաճառվի կամ չգիտեմ բենզալսակայան կարելի է եթե ստացվի հանրա խանութ չգիտեմ ես բան որ ամիջապես եկամուտ բերի բայց ես չեմ հիշում որ գոնե վերջի 30 տարվա մեջ մեր երկրում լինի մի մարդ որը իր գումարով ուզում է կառուցի թատրոն ու դպրոց եկեղեցի եկեղեցի հնարավոր է կամ Հիսուսի արծա երևի չգիտեմ բայց ասենց բան ու ինքը շատ երկար հավատացի այ երծվում այնքան եմ մտածել որ ես էլ գտնեմ մի բան որը կարող է մոտ կասկած բերի որ ինչու՞ կարող է լինի այդ կոռուպցիոն ռիսկերը դպրոցի ու ասենք բանի մեջ թատրոնի մեջ ընդ որում իր ծրագիրը այնպեսին է մեր ներկայացրած որ իր մեջ անգամ այդ թատրոնը կամ այդ դպրոցը չունի անգամ սրճարան չկա ինչ որ մի բան որը որ ուզում էր խաշանոց կառուցել կամ դպրոցի քողի տակ չգիտեմ այնտեղ բան ինչ ակումուլատորների լիցքավորման տեղ եւ այլն չկա ոչ մի բան հա ասել եմ դպրոց ասել եմ թատրոն ու վերջ կարելի հետ կանգնել այդ մտքից ախր իրանք չեն կարողանում հասկանան մի բան կա պետական թատրոնը ես 30 տարի է թատրոնները վարձում խաղում եմ ես շատ գոհ եմ ի տարբերություն ուրիշների ես այդ ներկայացումները խաղում ես ունեմ շատ լավ եկամուտ ու ես շատ գոհ եմ ինձ համար գլխացավանք է հիմա փորձել բեմ ունենալը դա պետք է փող գտնես կառուցես զահլա է մի խոսքով կներեք այդ խոսքի համար ավելովա բարձես անես դպրոցի համար հանգիստ կարելի գնալ որևիցե միջնակարգ դպրոց որևիցե մանկապարտեզ կամ որևիցե սենց մի հատ տարածք վերցնեմ հայտարարություն տամ օկտոբեր մի մանուից արկածու երեխաները դեռ մի փոքր սիրում են ու ես վստահ եմ լիքը երեխա կհավաքվի ու ես իրանց հետ կպարապեմ դրա համար ինձ պետք չի ամբողջ միշեն բայց էդ են չլինի ինչ որ ես երազում եմ չեմ կարա ես տեղ այդ բալիկներին տամ ինչ որ ես ուզում եմ տամ ես ուզում եմ կառուցեմ բեմ որը որ այսօր չկա մեր քաղաքում ավելի կոնցեպտուալ գաղափար է իհարկե իհարկե ուտեղ այ պետության դիմելը դուք տվեք դեր կիսափլատակ շենքը ես գտնեմ գումարները բերեմ կառուցը աշխատի ինքը կլի համ քաղաքի համար բալիկների համար իմ համար ուզում հասկանամ ո՞նց կար այդ միտքը դուր չգա որևիցե կերպ ան հասկանալու ո՞նց որ թե պետությանը շատ մտքեր դուր չեկան ես նազար մինչև վերջ ներկայացումի հետ կապված հետաքրքիր էր ինչի որոշեցին արգելել ցուցադրումը որովհետև մեծամասնությունը իրանցից չտեսա իրենք գաղափար չունեն իրանց քաղաքի պատմությունից իրանց պապաներն են մեղավոր իրանց մամաներն են մեղավոր իրանց դպրոցի ուսուցիչներն են մեղավոր որ իրանք դա չգիտեն որովհետև եթե իրանք մի քիչ նեղություն տային իրանց պատմեին հեքիաթը Քաշնազարի մասին նայեն Ռոբի Սահակյանց մուլտը օրինակ գոնե կարթային գոնե Թումանյանի հեքիաթը լավ հետո նոր անցնեին արդեն Դեմիրճանի պիեսին կամ այս ներկայացումը 82 թվից Երևանի պետական կամերային թատրոնի բեմին խաղացում է այդ ներկայացումը Բայց ի՞նչն էր խնդիրը, ո՞նց էին հիմնավորում, ի՞նչ վախեր ունեին, ի՞նչներ։ Չգիտեմ, երևի թե նմանաստում են, ասկեն փորձում են Նազարի մեջ գտնեին այսօրվա որևէ իշխանավորի սրա կամ նրա կերպարը։ Չգիտեմ, դժվար է բացատրել։ Ու արգելվեց այդ ժամանակահատվածի։ Դե, առաջին իրանք շատ փոքր են, որ արգելեն մի բան, շատ։ Դրա համար պետք է ուժ ունենան։ Այ գիտեք, ես դրա համար փորձել եմ կյանքի ընթացքում անեմ գործեր ու ապրեմ այնց, որպեսզի իմիսկ հանրապետությունում, իմիսկ քաղաքում այդքան հեշտ չլինի ինձ որևէ բան արգելելը։ Մի քիչ կմեծանան, հետո կարգելեն։ Այնները ինձ չեն հասնում, որտեղ մինչև իրանք մեծանան, ես էլ եմ մեծանում։ Ու այսօր էլ, երբ որ դու դիմում ես, ասում ես, գիտեք, շենքը պետքա տալ առնվազն 50 տարով, 100 տարով, որ այդ կառուցվի, այդքան փողը դրվի, ինքը ապրի։ Ասում, տղաներ, դուք գոնե ես հաշիվ տալս եք կամ աղջիկներ
ես 60 անց մարդ եմ։ Ու երբ որ ես ձեզ ասում եմ 50 տարի, ձեր դուք էլ դեր, որտեվ այդ կան երիտասարդեն, կամ ձեր երեխաներն են էլ օգտվելու, որտեվ շենք հետպես էլ սեփական չի, այդա չեն կամ, շատ շատերը դա չեն հասկանում, հրանտին տվել են, ինձ ոչ մեկ ոչինչ չի տվել, ինձ որ ինձ կյանքում ինձ տվող եղել է, դա իմ հայրիկն է, իր շնորհիվ է, ինչ որ ինձ տվել են, մնացած ես աշխատել եմ, ու դա էլ իմը չի, դա վարձով տալիս է պետությունը, ինքը փող չունի, ես էլ փող եմ դնում կառուցում եմ, բայց 10 տարով ու այն բանով, որ որը որ ասենք մեկ ամիս առաջ դու պետք է այդտեղից դուրս գաս ու որևէ մեկը չի ուզում պատասխանել, բայց որ ես այդ միլիոնից ավել գումարը բերեմ դնեմ այդ չէ, իսկ հետո ինչ ա լինել այդ գումարը, այդ դրա համար էլ ավելավ իրանց հետ չաշխատես, հանգիստ ինձ լավ, ես իմ հողի վրա կառուցեմ, վաղը մյուս օրը տղաներս կամ աղջիկս կմեծանան, իրանց դա դուր չի գա, թող քանդեն կարտոշկա ցավը, իրանց գործն է։ Մի հատ հատկություն ունեք դուք, որը շատ հետաքրքիր է, բոլոր նախագահների հետ ունեցել եք լավ հարաբերություն, իսկ ընտվյալ ժամանակահատվածում նախագահ եղել, կարողացել եք համ պահպանել լավ հարաբերություն այդ մարդու հետ, համ լինել սիրված դերասան։ Այդ ինչ հատկություն է, ո՞նց է դա ստացվում։ Տեսեք, հիմա որ չասեն, հա, տեղ իրան ես իմ ինչի տեղ ա դրել, բան, բայց ես ասեմ, թող հետո որ մտածում է, թող ինքը մտածում, թող որևէ մեկը ինձ փորձի բացատրել, ինչի է այն ժամանակ կոմունիստական ղեկավարությունը ունեցել շատ լավ հարաբերություններ Առնո Բաբաջանյանի հետ, Արամ Խաչատուրյանի հետ, Սարյանի հետ, ու տենց կարելի թվարկել մեր դերասաններին, մեր անվանի գրողներին, և այլն, և այլն, և այլն, ոչ ոք չի մտածում, որ դա պետք չի եղել ոչ Խաչատուրյանին, ոչ Բաբաջանյանին, դա իրանց է պետք եղել, դա մերն իրանց ձգտել, այսօր էլ է նույնը, կամ մեր այս նորագույն պատմությունն եթե վերցնենք, իրանց է պետք եղել իմ հետ շփվել, ինձ պետք, որտեղ ինձ իրանցից ոչինչ պետք չի, այդա շատերը չեն հասկանում, շատերին թվում է, որ եթե իմ երկրի նախագահ կամ վարչապետը տեսնելուց ուրախանում են կամ ժպտում են կամ մի բան, ուրեմն ինձ իրանցից ինչ-որ բան պետք է, ինձ պետք չի, որովհետև որևէ իշխանավոր ոչ իմ պապան է, ոչ քեռին, ոչ օրեխպարը, ինձ ինչ-որ պետք է, կաշխատեմ կանեմ։ Իսկ իրանց ինչի է պետք այդ կապը։ Ես էլ որ տեսնում էի փոքր ժամանակ Լեոնիդ Ենգեբարովին, հենց բաներ էր լինում մոտս, կամ որևէ մեր դերասը, Խորեն Աբրամյանին, Մհեր Մկրտչյանին, Հովանես Շիրազին, Արուս Սևակին, բախտը ունեցել տեսնեմ իմ քաղաքի փոր, ես էլ էսենց ուրախանում, բայց իրանք էլ են, հիմա հետո բաղը մյուս օրը, ասենք բախտը կարողանես դասավորել, ես դառնա ինչ-որ մի եսին, ասենք վարչապետ, այդ ինչ պետք փոխվեր, չէ, այդ բանը մնալու էր բնականաբար։ Բայց այդ լավ ցուցանիշ է, որ մտավորականությունը, քաղաքականությունը հարգում է։ Հա, բայց հարգելով, քանի որ ինքը ունի վախ, իրանք փորձում են Էսկոմից սիրեն, Էսկոմից նվաստացնեն, ու անենց են կազմակերպում ամեն ինչ, որ ասենք ձեզ, թվում որ այսքան փող տվեցին, տուն տվեցին, մեքենա տվեցին, առան, բան, այս էլ գնաց, ծախվեց, սա նրան, նա նրան, նա, մորանալով, որ տես չի ախր, այն իշխանությունը իմ հասակակիցներն են եղել մեծամասնությունը, որոնք շատերին ես ստեղ իմ Երևանյան փողոցներից գիտեի, ուրիշ բանա ժամանակի ընթացքում ամենուրեք մի հալ ուրիշ տեղ փոխվեց, դա հարցը դրան չի, այսօրվա իշխանությունը իմ մոտիկությունը չկա նախ դրա համար, որովհետև ինձանից շատ ավելի երիտասարդ են ու ինձ իրանց հետ անհետաքրքիրը, այդ մեկ, երկրորդն էլ այն ինչը որ կատարվում անես, որ այն ժամանակ ես գոհ ուրախ էի, բայց ինչ են վաղ չէիք խոսում, սենց բաներ են անում, բայց ինչ աշուն չեն խոսում, թե որևէ մեկը բեկարա ինձ ցուստա ուրիշ ով է ինչ արել միակ ուրպայի պես ներկա, կամ խաթաբալադա ներկա, նու իմ ընկերներից, հա, էլով կարա տենց գլուխ գովը, գլուխ չգնում, լավ իմ աստում, Վարդանը Պետրոսը, այո, Վարդանը այդքան խաղացել է, մենք այդքան խաղացել ենք, ով է եկել արգելել որևէ ներկայացում, որ սրանք ինչ-որ փորձ են կատարել, դες չի լինում, դες չի կարելի, ու դրա համար էլ մի բան ձեզ պատմեմ,
Բայց մարդու չասի։ Մեր մեջ մենակ։ Ուրեմ միացալ նահանգներում օրինց մեր իմ ընկերներից մեկը ասեց, գիտես, արի գնանք մեր այդ հյուպատոսարան, դեղ հանդիպում կա, իսկ ես չեմ սիրում գնալ դուրսը որևէ, բարի, արի, արի, ասի լավ գնամ։ Հեկանք ընդեղ էին Լոս Անջելեսի բավականին հարգված մարդիկ, հարուստ մարդիկ, ու իրենց համար ելույթ էր ունենում լիտ մակունցը, անգլերենով, բնականաբար ես ոչինչ չի հասկանում, ինքը ինչ է խոսում, ես ես էլ եկա ունեմ պատի տակ։ Հետո երբ որ ավարտվեց ելույթը, ասեց, որ հիմա հարց ու պատասխան արդեն հայերեն, այդքանը հասկացա, նկատեց ինձ, կանգնած շատ հեռու, իսկ իր նախարար եղած ժամանակ մենք մի քիչ ոչ հաջելի խոսակցություն ենք ունեցել, որոշել ենք, որ մեր ճանապարհները տարբեր։ Տեսա ինձ պատի տակ, ասեց, վայ, ուզում եմ մեծ սիրով ձեզ ներկայացնեմ, հանրապետության ժողովրդական արտիստ, Հրանտ Թողածյանը, բոլորը ծափ տվեցին, ինքն էլ ծափ արեց։ Հետո դուրս եկանք այդ հյուպատոսարանի այգի, որպեսզի սուրճ կրեմ ծխել, մոտեցավ Էլիլիթ Մանկոսյանի սուրճը, ասեց, միասին, ասի, շատ շնորհակալ եմ ողջագրվելու համար, ինձ դե բա ոնց կարելի էր, բան, ասում եմ, այդ դեպքում խնդրում եմ ինձ բացատրեք, հարգելի Լիլիթ, իսկ ինչի տարին մի քանի տարի առաջ հիմնականում դուք, ձեր ընկերները, բան, գրում եք, որ ես պալատական ծաղրացու եմ, մտա շատ վատ խոսք, չգիտեմ, Սերժի կամ Ռոբերտի Լամուկ, կամ եսի Լևոնի եսի մի, ինչի, չէ, ինչ եք տենց ասում, ասի, բայց նշանակում է, որ հիմա ես հանդիպումից հետո, որ վերադառնանք Հայաստան, պտի գրեն, որ հիմա ես ԿՊ-ի Լամուկն եմ, չգիտեմ, Նիկոլես ինչն եմ, Ձերեն ինչն եմ, հա, բայց ինչ եք տենց ասում, ասի, բայց ինչի՞ ա ձեզ թվում, որ այսօր, որ դուք հարգանքով ասեիք, եմ շնորհակալ, այդ ցույց տվեցիք մոտեցումը, ինչի՞ ձեզ թվում, որ առաջ որևիցե ղեկավար Հայաստանի, որը ստեղ կանգնում էր հյուպատոսարանում, ինչ-որ բաներ խոսում, հետո ինձ տեսնում էր, ինչ թքում էր ինձ վրա, թե կավիճով վրա խաչ էր դնում, նույն ձևը ասես ինքն էլ էր մոտենում, ողջագրվում, ասում էր շնորհակալություն, որ այստեղ եք, ու ներկայացնում էր։ Ուրիշ բան ասի, որ մենք կարող ենք մեր մտածելակերպը չհամապատասխանի, ես ալ կերպ մտածեմ, իրանք ալ կերպ։ Ուրիշ բանա, որ մեկ ունի հնարավորություն դուսագալի փողոցներում միտինգ անում, այն վաղտվանից մինչև այսօր, ես բեմում եմ միտինգ անում, իմ ներկացումն այն միտինգը, որտեղ այդտեղ ես եմ սիտուացիայի տերն ու տիրակալը, փողոցը իմը չի, հարթակներ եւ այլն եւ այլն։ Իսկ ասի մեզ մոտ դա ինչքան հարթակում երևում է, այնքան այն էլի բան է, սենց ընդդիմադիր։ Դա մոր այդ շեղված ու հեղված այդ մտածելակերպը մեզ բերեց հասրեց այսօրին, այն ինչ որ այսօր կա։ Գիտեք, ինձ մոտ մի քիչ այդ առումով, այս նաև իմ կարծիքով այս հարցը նաև նորից ի պաշտպանություն ձեզ ա ստացվում, բայց սենց է, եթե դուք այդքան մտերիմ էիք բոլորի հետ, բոլոր նախագահների, ու տենց լավ հարաբերություններ էին, ինչի էր այդպես ստացվում, որ դուք չէիք կարողանում ձեր երկրում բավականաչափ գումար վաստակել։ Ո՞վ ասաց։ Գնում էիք, արտերկրում էիք այդ գումարը վաստակում։ Չէ, ես իմ երկրում էի վաստակում, պլյուս արտերկրում։ Հա, հասկանալ, այսինքն դուք կարող էիք էստեղ վաստակել և ձեզ կարող էր բավարար լինել դա։ Նո, սենց ասեմ, բնականաբար կարող ապատայի, եթե ես ունենայի, չգիտեմ, հյուրանոց կամ խանութ կամ որևից է արտադրություն, մի գուծ այդ գումարը կլներ ավելի բարձր, բայց ես իմ ամբոշ կյանքում դա էլ այն միջոց հայրիկիցս, որ ես որքանով որ վաստակել եմ, իմ վաստակածը ես ծախսել եմ ըստ իմ մտածելակերպի, ըստ իմ ցանկության, ու դրանից ստացել եմ այն նույն հաճույքը, որը որ միգուցե ուրիշ այդ նույն հաճույքը ծախսեր 10-20-ապատիկ ավել։ Բայց եղել եմ հանգիստ, իմացել եմ, որ իմն է, որ որևէ պիտակ իմ վրա չի կարող որևէ մեկը կախի, որ դա ուրիշի փող է կամ գողացած է, չէ, իմն է, իմ քրտինքով աշխատածն է։ Բայց հա, կներեք։ Հա, կներեք։ Իսկ ֆիլմերը ասենք, նո, տվյալ դեպքում ավելի շատ ռուսական ֆիլմերը, իրենք ինձ տալիս են հավելյար, առաջինը
հետաքրքիր աշխատանք, երկրորդը ավելի բարձր վաստակով աշխատավարձ, որտեղ մեր կինոն ցավոք սրտի չունի հնարավորությունը օբյեկտիվ և սուբյեկտիվ պատճառներով, ոչ է մեր թատունը օբյեկտիվ և սուբյեկտիվ պատճառով չի կարող այնքան գումար տալ պետական թատրոնին, որքան որ ես վաստակում եմ որպես մասնավոր, ու պլյուս կինոն տալիս է հնարավորություն, որպեսզի դու ավելի ճանաչում ունենաս որևէ այլ երկրում, տվյալ դեպքում Ռուսաստանում, որտեղ դա իր հերթին հնարավորություն է տալիս, վաղը ինձ, եթե ուզենամ ներկայացումներ անեմ Ռուսաստանում, հանգիստ կանեմ, կամ այսինչ կամ այնինչ հարցի լուծում շատ ավելի հեշտ է։ Հիմա նաև որևից ուրի շոտար լեզու, բնականաբար կփորձեի ընտեղել անել, բայց ես բանեմ, այն սիստեմի ծնունդեմ ինձ համար ռուսերեն է։ Իսկ այդ հարգանքը, որ ունեցել է ձեր նկատմամբ իշխանությունը միշտ, հա, կապ է եղել իրանց հետ, բացի ներկայացումներում այդ միտինգներ անելուց, եղել է ինչ-որ իրավիճակ, որ կարողանաք ինչ-որ սխալ մատնանշեք, ասեք, որ ես ինչը լավ չի, տղաներ, սխալ է, կամ պատասխան պահանջեք իրենցից։ Շատ, շատ անգամներ, որովհետև ասում հարաբերություններ եղել են այնպես, որ ասենք ես կամերաներից դուրս հանդիպել ենք, զրուցել ենք, եւ այլն, եւ այլն, եւ առաջին նախագահն, եւ երկրորդը, եւ երրորդը, անգամ չորրորդը հետ են զրուցել, սուր արդեն հրաժարական տվեց, բայց անգամ իրեն հետ են զրուցել, եւ այն ժամանակ, երբ վարչապետ էր, երբ հիմա, երբ նախագահ էր։ Տեսեք, նա տարօրինակ մանր ասեմ, այ տենց հարց ինձ տվել են, ասել են, բա որը տենց բան այդ հարաբերությունները, բան ինչի՞ քեզ չեն տվել թատրոն, չես ունեցել պաշտոն, չես դարել դեպուտատ, կամ ես իմ ինչ-որ մի բան, լավ փոխնախարար, ու դժվար է բացատրել մարդում, ու դու չես ուզում դա, դա պետք է չի, ես բեն վրեն ձավրի կները, կայֆ է ուզում, ինձ դա ավելի շատ է բավականություն տալիս, քան գնալ ինչ-որ մի բան դառնալը, հետո, բա դու ասենք այդքան մոտ ես եղել, իսկ ուրիշները տես, տներ, մեքենաներ, այդ նույն պաշտոններ, ասում, իսկ դու այդ ղեկավարին, որը ինչ-որ մեկին տվել է տուն, մեքենա կամ պաշտոն, հարգում է, չէ, մենք հավասարը հավասարի պես եմ ես փորձել շփվել իրանց հետ, ու իրանք էլ ինձ հետ, բան չունեմ ասելու, մենք յուրաքանչյուր թեմա արծացել ենք, բայց բացատրվում էր, որ ինչ բանը սխալ է, լավ չի, բաներկա, որ ընդունվում էր, բաներկա, որ ասում էին, որ գիտես կան բաներ, որ դու երևի չգիտես, սենց կլինի, ընենց կլինի, ու չեմ ասել էլ է, հա, տես, որ ինչ չես լսում, ես կվազեմ փողոց, ենց բաներկան է, պրինցիպի հարցը, այսօր լիքը բաներկա, որոնք շատ ավելի բարդ վիճակում են, ես ում հասկանամ այդ երիտասարդ այդ ավյունը, այսենց երիտասարդ Լենինի Կիսանդրիի պես կանգնած, որ տվեք մեր հոսանքի փողը, հետո տվեք մեր տրանսպորտի փողը, ուր են այդ մարդիկ, այսօր իրանք են իշխանավորները, բայց այսօր իրանք փորձում են, ախր մեզ էլ հասկացեք, եթե տրանսպորտի գինը կամ չգիտեմ հոսանքինը չբարձանա, մենք պրոբլեմ, բայց այն ժամանակ էլ էր պրոբլեմ, գողանում էին, իհարկե, թալանում էին լիքը, այսօր չեն գողանում, չեն թալանում, այսօր նաև սպանում են, այդ այդ աններելին, չի կարելի, կան բաներ, որոնք չի կարելի, որովհետև եթե դու, ես գիտեմ, որ իմ ընկեր Արտոն այդ նստածը, ինքը կարող անի ինչ-որ մի բան, սխալ, բայց ինքը իմ ընկեր Արտոն է, մենք կզրուցենք, կփորձենք դրա ելքը գտնենք, ու երբ որ ինքը ինչ-որ բաներ ինձ փորձում է բացատրել, ու ասում, որ դա է ճիշտը, ես խելոք իրան լսում եմ, բայց երբ որ դու զգում ես իր բացատրածը ու վաղը իր քայլը, որը բերում ես ամեն ինչի քանդմանը, մեկ, երկու, երեք, դու էլ ընկերություն չես անում Արտոյի հետ, հա ծանոթա, ծանոթա, տեսնելուց քարով չեմ խփի, կարող է մի ժամանակ, որ էլ չբարևեմ, բայց այն մոտիկությունը երբեք չի լինի, դրա համար էլ այսօր էլ ես փորձում եմ անենց ապրելույն երեխան, հիմնականում տղաներին, որտեղ Լիլիթը զդել փոքր է,
Բացատրեն, որ տղեկ, անպայման չմարդկանց է կռվել, ես չգիտեմ գոռալ, փողոցներում պարկել գետին, ինչ-որ մեկ տես կերպար կա չէ Երևանում, ինչ պարկում բան է, հա, պետք չէ դա ամեն ինչ, դու ակի նորմալ արա քո գործես, դու ունես արտահայտվելու դժգոհություն, արա այն ձևի մեջ, որը քեզ հասանելի է, եթե դու չգիտես, որովհետև դա ամբողջ մի գիտություն է, միտինգ կազմակերպել, մարդկանց փողոցանել, այդ միտինգին ելույթ ունենալ, դա շուր ամեն դամարել մեր մոտ ստացումներին, ինչ-որ ստացում, հա, արեք ձեր ձևի, բայց երեք բան, մի ուզի, որ հետո խոսալու տեղ ունենաս, այդ հետա կարևոր։ Պարոն Թողածյան, իսկ դուք միշտ ձեր կարծիքը հանգիստ եք արտահայտում և ազատվում, ինչ մտածում եք, այդպես ասում եք, հիմնականում համենայն դեպս ես ձեզ հետ շփվելուց միշտ դա եմ զգացել, այլ հանրային մարդկանց հետ շփման ժամանակ ես հակառակն եմ զգում, մի մասը վախենում է Instagram-ում հետևորդ կորցնի, մի մասը վախենում է, որ իրա ներկայացումը կարգել են, կամ ընդհանրապես իրան ամեն ինչ կարգել են, այ ինչ անել, որ իրանք էլ ունենան այդ անկախությունը, ձեզ այդ անկախությունը իմ կարծիքով տալիս է ինչ-որ չափով նաև այն հնարավորությունը, որ դու գիտեք, որ այստեղ եթե կոպիտ ասած այդ ամենի հնարավորություն փակեն, դուք մեկա ունեք հնարավորություն դրսում դա անելու։ Հա, մի գուցե, բայց ներկայացումներ ես տեղա, որովհետև այդ ներկայացումները ես դում, որ իրանք լինեն երկխոսություն իմ հանդիսատեսի հետ, կարելի գիտեք անել շատ զվարճալի, մենք դա, ես դա էլ եմ արել, օրինակ Դոն Ժուանի պես ներկայացումները, Դոն Ժուանավյան, ինքը բացարձակապես ուղղակի բան էր, սիտկոմ, ժամանցային ծիծաղ, այսինքն որ մարդ գալիս մտնում էր դահլիճ, եթե հոգսեր ուներ, ժամուկես մենք իրան ժպիտ ու ծիծաղ էինք պատվիրում, գնում էր տուն, դրա շատ հետաքրքիր բանը կար, որ մի օր իմ շատ լավ ընկեր Բարամին Սահակյան հարց էին տվել ներկայացումից հետո, իսկ ինչ հանդիսատեսը տանում տուն, ասել ինչ պետք է տանի տուն, Դոն Ժուանի պես ներկայացումը մտի խանութ, երշի կարնի տանի տուն ու ինչ պետք է տանի տուն, Հրի Վահրամ Սահակյանի պատասխանը, տիպիկ։ Որովհետև ինչ վերաբերում ասենք միակուլպա խաթը, դրանց պարզա, ինչ-որ մի բան կա, որը մարդ իր հետ միասին… Այդ անկախությունը ինչն է տալիս։ Անկախությունը նրանից է, որ… տեսեք, շատ շատերը չնեղացնելով որևէ մեկին, ուղղակի ինչ որ ես լսել եմ, հավաքվում են հաճախ, խոսում են, որ եկեք անենք, չգիտեմ, պողոս ներկայացում, հելմյատ հաշվի ինչքան տոմսերը դնենք, սկսվում է դրանից, ասում ես տղա ջան, աղջիկ ջան, դա այն ամենա վերջին հարցն է, որը որ քեզ պետք է հուզի, ու դրա համար կա կազմակերպիչ, թող իրան դա հուզի, դու դրա հետ գործ չունես, դու դերասան ես, դու քթի թեման, քթի դասականի մեջ, ժամանակակից դրամատուրգիայի մեջ, կամ հետո դու մի օր կգտնես քո Վահրամ Սահակյանին, ոնց ես եմ գտել, ու ինքը կիրականացնի այն, ինչի որ ես մտածում եմ իր հետ միասին, բայց ինքը պլյուս դրան էլի շնորք ունի, դա գրի առնելուց ես չունեմ այդ շնորքը, կամ հիմա Գևորգ հետ Ալթունյան, միշտ մեր հարաբերությունները եղել է, ու այսօր հանկարծ Գևորգը բերեց պիես, որը ինձ զարմացրեց, ինձ հուզեց, դա համար ես ուզեցի դա խաղամ, լավ կստացվի, ինչի չէ, վաղում ես որը մեկ էլ տեսար, բան Գևորգը էլի մի բան բերեց, այսինքն արդեն կլի երկրորդ հեղինակ, բայց դու պետք է մտածես ինչի մասին ես ուզում խաղալ, ո՞նց ես ուզում խաղալ, ում համար ես ուզում խաղալ, ու դա քեզ կբերի անկախություն, ու եթե բեմի վրա դու անկեղծ ես, հանդիսատեսը հավակտացեք ինչ որ բանի շերտի հանդիսատես լինի, ինքը միևնույն է քեզ հավատում է, իսկ չես խաբում իրան, իսկ մեր մոտ խաբում են հանդիսատեսին, խաբում են, դա կարող ես խաբել 6 անգամ, 7 անգամ, լավ 8 անգամ, բայց հետո էլ չի գա ինքը բավը, դա է որ անկախություն է տալիս, քո անկախ լինելը, ներքին ազատությունն է երևի, դամար ինքնախապելություն կա, դերասանը պետք է բան, սոված լինի, արվեստագետը պետք է վատապրի, ով այդ ապուշություն ասել, ինչի պտի արվեստագետը վատապրի, ուրակ ինչի պտի, չգիտեմ, բանը
լավ ապրի, իսկ արվեստագետը վատ ապրի չի։ Դե կարող ես լավ գործանել, լավ աշխատել, ապրի համար։ Հիշում եմ վերջին անգամ, որ ձեզ հանդիպել եմ, հրադադարից հետո էր, երբ որ ձեր ընկեր Արմեն Գրիգորյանի հետ կազմակերպել էիք այդ լուրջ երթերը դեպի դեսպանատներ։ Ինչ հույսեր ունեիք։ Տեսեք, նախ մեծ ցանկություն կար ինչ որ բան անելու, որովհետև միգուցե պրակտիկորեն ես չգիտեի ինչ է նշանակում գերի լինել, բայց ելնելով գրականությունից, դոկումենտալ գրականությունից, այն մարդկանցից, որոնք եղել են նախկինում, իրենց լսելով դու հասկանում ես, որ դա ողբերգությունն է, ու երևի մի քանի բան էլ ավել, ու շատ ես ուզում ինչ-որ մի բան անել, բայց դու հասկանում ես, որ քո ուժերը շատ քիչ են այդ հարցում, ու խորթակցելով մեր մարդու իրանքների պաշտպանի հետ, որին ես շատ մեծ հարգանքով եմ մոտենում, Արմանը Քաթոյան շատ մեծ, ասեց, որ եթե հանրային ձայն լինի ՕԲՍԵ երկրների, ասենք Ռուսաստան, Միացյալ Նահանգներ և Ֆրանսիա, ու ինչ-որ տենց պետիցիայի պես ինչ-որ բան հանձնվի, դա մի փոքր կօգնի հետագայում իր և իր կոլեգաների աշխատանքին, մենք դա ձեռնարկեցինք, հա, հնարավոր է, կեսից մտան ինչ-որ մարդիկ, որոնք այլ քաղաքական հայացքներ ունեին, այլ ասելիք ունեին, բայց այդեն բանը դու չես կարող ասես, գիտես, դու արի, իսկ դու գնա։ Դե մարդի ինքն էլ է եկել այդ հարցով։ Իր ազդեցությունը, եթե այդ րոպեին դու տանում նամակը հանձնում ես, ասենք ինչ-որ մարդու հետ կարող ես զրուցել, մյուս ասում շնորհակալություն բերեցիք ու դու գնում ես, փորձում ենք պատասխանը ստանալ, բայց հետագայում դա բերեց իր օգուտը, որովհետև շատ բաներ, որոնք որ իմ ընկերները կարողացան օգնել Արմանին Թաթոյան արդեն դուրսը, և Ռուսաստանի Դաշնությունում, և այլտեղ, նո հասկանալի կա սդկի կամ փակագծեր, որոնք որ հասկանալի է, բայց ես շատ շնորհակալ եմ այն մարդկանց, որոնք շատ մեծ օգնություն բերեցին Արմանին այս sense գործի մեջ, ու դրա արդյունքում հետագայում մենք ունեցանք ամենաառաջին մեր գերիների վերադարձին, որ շատ քիչ մարդ հիշեց, թե Արմանի արածը, թե այն մարդկանց, որոնք իրեն օգնեցին նրանց արածը, բայց դա նաև դրա շնորհիվ էր։ Բայց ոչ ոք դա մեկը մյուսի հետ չի կապում, հա, շատ բաներ փակագծեր, ու ի շնորհիվ ես ելնույթ ասում եմ, ապրեց տղան, փառք իրան, որ հա ինքը սուս ու փուս անում է իր գործը, եթե հրապարակացնում է ինչ-որ մի բան, դա մեր հետակ մեր բանից է գալիս, ի օգուտ մեզ է գալիս, որ մենք գոնե բան լինենք, ինֆորմացիաս լինենք այն բանի մասին, ինչի մասին որ ինքը խոսում է, ու տենց այնքան մարդ կա մեր երկրում, գիտեք, անպայման չի դու գնաս սահմանում զինվորի կողքը կանես, թևդ գցես ուսին ու նկարվես, իսկ դել հաճիքով նկարվում է, որտեղ ասենք այս ինչ են, ինչ իրա ճանաչված ինչ-որ մի մարդը, ավելի ավա սուս պուս տանես, հասցնես են ինչ-որ է զինվորին, պետք է, որ ինքը իսկապես ժպտա, տար հասցրարի խելոք տուն սկսի մնացած կու գնալում պատասպես։ Պարոն Թողոցյան, գիտեմ, որ պատերազմի հենց առաջին օրերից եղել եք Արցախում ձեր որդու հետ, որ իմացաք պատերազմ սկսել, ինչ մտածեցիք առաջինը։ Դա ձեր ըռնեք, եթե սկսելա, ըռնեք քարորյայի ապրիլյանի պես լինի, եթե արդեն։ Այսքան կարճ տևի։ Գոնե, դա ամենաառաջինը մարդկային զոհերի ավելի քիչ կլինեին, չնայած ցավոք սրտի զոհերը քիչ է, շատ չի լինում զոհը, ավելի քիչ տարածք կորցնենք, որովհետև մանավանդ խոսքը վերաբերում է Արցախին, ես Արցախը շատ շատ եմ սիրում,
շատ շատ։ Ես հիշում եմ, որ դուք Արցախի պատվավոր քաղաքացի եք, ճիշտ եմ հիշում։ Ստեփանակերտ։ Ստեփանակերտի պատվավոր քաղաքացի եք։ Գիտեք, եթե ապրել այ մի փոքր շերտ կներեք, եթե ապրել այդ ինչ որ դից պատվավոր քաղաքացի, վաստակավոր, ժողովրդական, էս, այն մեդալներ եւ այլն եւ այլն։ Գիտեք, առաջ նախկինում խորհրդային միությունում տենց բաներ որ տրվում էին, առաջինը շատ դժվարությամբ էին տրվում, պետք է անպայման ինչ որ հա, իր ապուշ բաներ ուներ, որտեւ եթե Լենին խաղալ, միանգամ ժողովրդական արտիստ էր դառնում։ Եթե չէ, բայց մյուս կողմից հաճախ դա լինում էր իսկապես մարդուն, ընդ որում ոչ անպայմանամիան դերասան եւ այլն, այլ այսին վաստակավոր բժիշկ, ուսուցիչ, գնահատական կար, ավելին այդ գնահատականը իր տակ ուներ իսկապես անգամ բան, մատերիալնի ինչու բան, նյութական, նյութականը կար այն առումով, որ չգիտեմ, աշխատավարձ էր բարձանում, ինչ որ հանգստի արտոնյալ հնարավորություններ, ձրի տրանսպորտ եւ ահագին։ Այսօր բնականաբար այդ ամենը չկա։ Ու ես ցավում եմ նրա համար, որ այսօր կոչումը, ձգտումը դեպի կոչմանը ոչ բոլորի, բայց ինչ որ մի մասի համար դա կոմպենսացում է իր կարգավիճակի, իր ոչ նորմալ աշխատավարձի, ոչ նորմալ կյանքի եւ կենցաղի պայմանների, գոնե ունեմ ինչ որ կոչում։ Հանրապետության ընդ որում ՀՍՀՀ այն ժամանակ 89 թվին են առաջ անգամից տվել վաստակավոր կոչում։ Ու մենք ինձ Արա Երնջակյանին եւ Լուսահոգի Գյորգի Ամիրագյանին ու այն ժամանակ շատ տարօրինակ պատահականությամբ այնքան այդ արարողությունը երկարեց, մինչեւ որ փլուզվեց ամեն ինչ։ Երկրորդ անգամ ես հրաժարվել եմ, հետո տվեցին ժողովրդականին։ Ինչի հրաժարվեցիք։ Ինչի հրաժարվեցիք։ Շատ էլեմենտար բանի համար, որովհետև երբ որ այդ ամեն ինչ ինչ որ տրվեց, այդ բանը վերջացավ, հարց ցակեց, բա հարցեր կան թե չկան։ Ես հիմար հարց տվեց, ասի ներողությունից ինչի համար եմ ստանում։ Ու պատասխան եղավ, որ դե ոնց մարտի 27-ն է, թատրոնի միջազգային օրն է, ու տալիս ենք ոնց պարգևներ։ Այսինքն եթե չլներ միջազգային թատրոնի օր, ես չէի ստանալու այդ կոչումը։ Դե ասեցին, որ քցի մազություն, մի արա տվել են, ասում, բայց հետո ճիշտ ասած ինձ տվել էին որպես Երևանի պետական կամերային թատրոնի դերասան, որում ես չէի աշխատում արդեն 10 տարուց ավել այդ ժամանակահատվածում, դա էլ էր զարմանալի։ Հետո ասում եմ, բայց գոնե ընդգծեք ինչու մի հատ աշխատանք, որ բայ ապրես ես ինչ ներկացումը կամ ես ինչ ծրագիրը լավ ես արել, տալիս են։ Դրա համար ասում եմ, այդ դեպքում ավելովա թող մնա, կան մարդիկ նույն կամերային թատրոնում, որոնք նույնպես արժան են, իրանց, հա, որտեղ ասես ըստ ցուցակի կամ հերթականությամբ մի խոսքով տենց։ Հետո տվեցին ժողովրդականի կոչում, հա, Այդ էլ է հետաքրիր էլի, ասենք ունեմ այդ կոչումը ինչ, ինչ։ Չգիտեմ։ Սկզբից շնորհավորեցին, ասեցին, որ միանվակ, ինչ-որ գումար պետք է ստանամ, հետո որ ինչ-որ տոկոսներ ավելանում են աշխատավարձին, հետո ինչ-որ տոկոսներ թոշակին, հետո ասացին, որ դե կներեք, բայց Աստված հեռու պահի, բայց դա պարտավոր ենք ասել քաղաքային պանտեոնում տեղում եք։ Հետո անցավ 3 օր, պարզվեց, որ քանի որ ես մասնավոր սեկտորի ներկայացուցիչ եմ, այդ միա նվակը չեմ ստանում, թոշակին չի ավելանում, չգիտեմ, բանեն աշխատավարձին չի ավելանում, բայց պանտեոնը կա։ Հա, նույնիսկ որ հիմա այդ առումով ես մի քիչ հանգիստ եմ, որ ըստի ծավալու բանը է կատարվում։ Այս
պատերազմից հետո մի ինտերվյու էի նայում, YouTube-ի անալիքի էի տվել, ու ընդեղ պատմում էիք, որ պատերազմից հետո որոշեցիք, որ օգտակար գործ կլինի, որ վերադառնաք ձեր առաջին աշխատանքին ու աշխականի դպրոցում վերսկսեք դասավանդել։ Անկեղծ որ ասեմ, շատ հուզվել էի այդ արարքից, ձեր այդ մտքից ու մտածում էի, որ շատ շատերը պիտի հիմա այսպիսի քայլ անեն, ու հիշում եմ, որ պարտքսայի համարում բոլորին պատմեի, որ Ժան Թոխացյանը ասած բան է արել, որ ոնց որ լսելի դառնա, դա որ ինչ որ մարդկանց դա գաղափարտ է, որ իրանք էլ մտածեն, որ պետքա դպրոցում դաստան, որտեղ մեզ կփրկի դա միայն։ Ինչի՞ չեղա։ Չեղա։ Որովհետև պարզվեց, որ տարիքս մեծ է։ Դե միտենց է տարիքս արդեն մեծ է։ Հենց դրա համար ով դա ձեզ կոնկրետ ասեց, դպրոցի տնօրենը, չէ, ոնց տենց ասեց։ Դրա համար ես մտածի, որ ավելովա իմ դպրոցում ունեմ, իմ դպրոցում ինչ տարիքի լինեմ, ես ինքս կդասավանդեմ մանավանդ մասնագիտական։ Իսկ դպրոց գնալ պետք է։ Եթե մենք ուզում ենք ինչ-որ մի բան փոխվի մեր երկրում, ինչ-որ մի բան լավ լինի, դա հավատացեք ներդրումները չի, դա թոշակի 1200 դրամով բարձրացնելը չի, որպեսզի ամեն ինչ պետքա որ այսօրվանից շատ շատերը վերադառնան դպրոց, դա կխանգարի իրենց աշխատանքին, իրենց առօրյային, իրենց անձնական կյանքին, բայց դա պետք է անել, որովհետև եթե այսօր դպրոցը չավարտեն խելացի, ինչ-որ բանի ձգտող, երազանք ունեցող երեխաներ, մենք նորմալ հասարակություն չենք ունենա երբեք, սենց էլ մնալու ենք, մտածելակերպը շատերի մոտ մնալու են, ինչ-որ այսօր կա, խելացի սերում դա մեզ պետ։ Մենք միշտ ասում ենք, որ այ IT ոլորտ եւ այլն, դա ցուցանիշ չի առողջ հասարակություն դառնալու համար։ Ընդհանուր կրթված պետք է լինի մեր երեխաները, այնտեղ ակունքներից է պետք սկսել։ Հետո այդ մնացած արդեն կգա, ինքն իրան կկառուցվի։ Այսօր մենք պարտավոր ենք դրանով զբաղվել։ Ամեն մեկս մեր տեղ, ու ամբողջ ժամը, որ բոլորը գնան դպրոց, ոչ բոլորը կարող են դա անել, դա մասնագիտություն անես չի, որ այսօր ով ուզենա տեղից վեկանա գնա։ Ես ինձ դա թույլ էի տալիս այն բանի պատճառով, որտեվ դա իմ բուն մասնագիտությունը, դա է մանկավարժությունն է։ Ընդվում աշխատելով դպրոցում, անկեղծ ասեմ, ված մանկավարժ չեմ եղել։ Իրեմ եթե աշակերտներս նայում են, դրա հաստատումը կլինի, մանավանդ որ հանդիպում ենք մեկ-մեկ, հետաքրքիր է։ Դպրոցի սրտը իսկապես է ուզում գնալ, շատ, որովհետև դա ինձ հետաքրքիր է, որովհետև դպրոցը, որքան որ դու ես տալիս դպրոցին, հավատացեք երկու այդքան դու վերցնում ես այդ երեխաներից, բայց այսօր բարով դպրոցի ուսուցիչ դառնալը դա ոնց որ պատիժ լինի, դու գնում ես իմանալով, որ գնում ես ստանալով ինչ-որ լումաներ, չունենալով որևիցե պայման, ես 20 տարեկանում եմ գնացել դպրոց դասավանդելու, ես ապահովված էի այն վաղվա ավտոբուսի տոմսով, ուսուցչի տուն, իմ աշխատավածը ավելի բարձր էր, քան նրանց, ովքեր աշխատում էին երևանյան դպրոցներում, այսինքն ամեն ինչ փորձում էին անել, որպեսզի դու ուզենաս գնաս գյուղ դասավանդելու, ու ինչքան հեռու, այնքան այդ բարիկները ավելի շատ էին, պլյուս ես մի քան անգամ ասել եմ, բայց մինչև այսօր դա ասում եմ ու բան եմ լինում, որտեղ գալիս էինք հասարակ երիտասարդ մասնագետները, որոնք Երևանից էին գնում, իսկ մի քանիսը մնում էին այնտեղ, ուղղակի ես թատրոնի շինարարությունները չէի կարող գնալ, գալիս իջնում էր ավտոբուսից գյուղում, նստած են ծերերը գյուղի իրանց այդ թզբեխներով, բաներով, վեր էին կենում բարևելու, որտեղ ասում են մեր բանն այն, դասատուն է եկել, 20 տարեկան համեմատած լակոտ,
ու այդ արդեն կյանքի փորձ գյուղատն նախկին ագրանոմներ եւ այլն, այսինքն հարգված գյուղի մարդիկ, որ վեկանում քեզ ողջունում են, այսօր այդ ո՞ր մյուսը ճիշտ նավայելում է այդ սել։ Իմ ուսուցչին միշտ պատմել եմ, ինքս վերջերս մի քանի օր առաջ մահացավ իմ հայոց լեզվի ու գրականության ուսուցչին, որի շնորհիվ ես այսօր, այսինքն նո հնարավորինս բարձ խոսում եմ հայերեն, որտեղ կրթությունս ռուսական է, թե դպրոցում, թե մանավանդ ինստիտուտում։ Այն ուսուցչին ինձ ամեն որևիցե ինտերվյուից հետո զանգում ու ինձ նկատողություն էր անում, ինչի ես սխալ ասեցի, որտեղ շեշտը սխալ դրեցի, որ այդպես նախադասություն չի կարելի կազմել։ Դա է ուսուցիչ աշակերտ հարաբերությունը։ Համամիտ եմ։ Դամար դպրոց կարևոր բան էր, բայց նորից եմ ասում, դե հիմա չեղավ, ասենք հանրակրթական դպրոց կլինի դպրոց, որտեղ որ ես ինքսինս կարող եմ թույլ տալ աշխատել։ Ինչպեսին է ձեզ միջին վիճակագրական հայը։ Չկա այդպիսի։ Մենք չունենք միջին վիճակագրական հայ։ Մենք ծայրահեղ հայեր ենք։ Ցավալի է, բայց դա։ Ես ոչ թե բանին եմ կողմ, այդ միջինին ոչ ես կողմ, ոչ են կողմ, բայց մեր մոտ հիմա դա էլ չի։ Ուղղակի ընդհանրապես, որ ասես, այ հայ, չէ, չկա, կամ հենա, կամ հենա։ Չեմ կարող այդ կերպարը ներկայացնել։ Ինչպես եք տեսնում Հայաստանի մոտ ապագան։ Ինքան կուզեի ասել լուսավոր։ Ներսում ուզում եմ, որ այդպես լինի ու փորձում եմ իմ տեղում անել ամեն ինչ, որ այդպես լինի, բայց այնքան աշխատանք կա դրա համար։ Այ երբ որ ես կվերադառնամ, դուք մեր շրջապատող տղաները, աղջիկները կվերադառնան ժամանակ ունենալով նաև դպրոց, հնարավոր է մեկ, երկու սերունդ հետո մենք ունենանք լուսավոր Հայաստան։ Վերջում ուզում եմ ձեզ կարճ հարցեր տամ, ուզում եմ, եթե հնարավոր է, կարճել պատասխանեք։ Ինչի մասին։ Ինչի մասին եք երազում։ Լուսավոր Հայաստանը։ Երկիրը նկատի ունեմ, հանգստանա։ Վերջին անգամ երբ եք լաց եղել։ Ինչ եղել։ Լաց եղել։ Դեկտեմբերի 31-ին։ Այս տարի։ Երևանը։ Որն է ձեր ամենամեծ կոմպլեքս։ Երևի մեկ-մեկ ուժին, վատ իմաստով, ուժով չպատասխանելը։ Ուզենայ այդ առումով ավելի բան լինի։ Էլի չեմ ան ոնց ա մտել, հիմա սասենց բաներն անում։ Ուզենայ ավելի ներկուստ ագրեսոր լինի։ Այդ դեպքերում էսո դա պետք է։ Ոնց եք պատասխանում։ Ապտակով։ Եթե ձեր կյանքին մնար 5 րոպե, ինչ կանեիք։ Քաղաքի երեխաներիս, ընկերներիս, իմ կանանց, ոչ միայն կանանց, սիրելիներին, ու մետ հավեսով կեպ կանեիք։ Ինչ փոխած պատերազմը ձեր մեջ։ Համարի ամեն ինչ։ Մի տեսակ գորշացել եմ իմ մեջի այն գույները, որը դուր էր գալիս ինձ, իմ ընկերներին, իմ երեխաներին, իրանք մի քիչ պակասել են։ Կվերադարձնեմ։ Շնորհակալ եմ ձեզ շատ, պարոն Թոխածյան, մեր հրավերը չմերժելու համար գալու ու իրոք ինձ համար հուսադրող զրույց էր սա։ Ես եմ շնորհակալ։ Շատ շնորհակալ եմ ես լույսի համար։ Merci. Ամեն ինչ լավ կլինի։
Դավիթ Համալյան երգիչ ու Գեղամա Նազարյան, երկուսն էլ տղաներին են փորձել պատերազմը, անցյալ տարի էլ նույն եղավ, ավելի այնց ոնց որ այս տարի Դավիթի խնդրանքով էլի տենց հետաքրքիր բավականին քանակության մարդով բարձրացանք վերև, դա համեղ չեմ անվանի, ամեն մեկ իր սրտից մեկ արտասանեց, մեկ ինչ ու իրեց ակապելա ոչ մի ման տենց էլեկտրոնային չկար, ու երբ որ դրիմերի ներքև էր նորը, այնում շատ շատ եմ եղել, ու տեսնում էր ինչ քանակությամբ մարդ կա նստած, ու այդ լռությունը, լաց, կոց, լռություն էր, ու սպանիչը, ամենամեծ սպանիչը, այդ դրոշների խշխշոցներ, այդ է լացացրեց, ու մանավանդ, ճիշտ է, այդ ու դրա մասին բավականին փորձեցին գրել խոսել, բայց այդ րոպեին ընդեղ գտնվելը, որ դու այդ է սպանում էր, լսում էր, ու կողքը խփում էր սալյուտը, փորձում էր հասկանալ ինչի, լավ ինչի, նաև կարելի էր այդ օրը չխփել, լավ ինչ անպայման է, դրա համար ստեղ մի հատ հետաքրքիր բան կա, բաղոսված էր այդ միտքը ու շատ ուրախ է, որ Գևորգը իրան օգտագործեց, մի օր արի սենց հարցեր, որ երբ մեզ մոտ ինչ-որ բան էր կուղղվի, երբ ինչ? Երբ մի քիչ կուղղվի դեպի բան, ես կարծում եմ որը որ որևէ քեֆի ժամանակ կամ սեղանի շուրջ նստած, հենց որ խորոված ես յուղով, տպերանով վերջացնենք խմել, սահմանին կանգնած ձինվորի կենաց, այդ ժամանակ երկիրը նորմալ երկիր դառնա,